Ֆորտունա եթերում լրատվության ժամը, սա Կիրակ Նորիա մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես լուսանկարիչ Լյովա Մանուկյանը նշում է ծննդյան 70-ամյակը, խորհրդանշական ցուցահանդեսի մանրամասները ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Ալավերդում նրան անվանում են լուսանկարիչ ծնվածորից, հենց այդպես էլ կա։ Լյովա Մանուկյանը լուսանկարում է ինչքան որ իրեն հիշում է։ Ժառանգելով հոր արվեստը, Մանուկհասակից սկսել է անմահացնել հարազատ քաղաքի պատմությունը։ Ինչ ինձ հիշում եմ, ֆոտոխցիկը ձեռքից է եղել, պատմում է լուսանկարիչը, հպարտանում սեփական լուսանկարներով, որոնցից յուրաքանչյուրը հեղինակի մոտ տարբեր հիշողություններ են արտնացնում։ Այսօր իմ աչքի առաջ լողալով գնացին, եւ այս քարի տակ մտանու գլուխները հանեցին, ոնց որ այդ պահին էին սպասում, որ ես իրանց նկարեմ։ Նկարեցի այդ պահը, ու շատ հաջողվեց ստացվել է։ Հայաստանի ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղում Լյովա Մանուկյանը երկրորդ անգամ է անհատական ցուցահանդեսով հանդես գալիս համակարգացիների առջև։ Չի վախենում քննադատությունից այլ ընդհակառակը, փորձում է իմանալ, ում ինչը դուր չի եկել։ Իսկ ինքը ավելի շատ սիրում է բնությունը։ Լորվաձորում անհնար է չսիրել բնություն իր ներկապնակով, որտեղ լուսաբացից մինչև մայրամուտ, կարնան զարթոնքից մինչև ձմեռ յուրօրինակ է։ Լուսաբացի գույները ուրիշ են, մայրամուտին էլ ուրիշ են։ Լուսնի դուրս գալու պահը, կամ այդ ամպերի հետև մտնելը, դրու սենց ոնց որ գրավում են, էլի։ Նորից ու նորի դուք ու ես կաթին, ջրի կաթինները բերել ես մեր պատկերասրահ և ներկայացնում ես այսօր, մեզ պատուցում ես այդ գեղեցիկ աշխարհը, որ դու վայելել ես մենակ։ Ցուցահանդեսին ներկայացված էր 70-ից ավելի նկար, որոնք վերաբերվում էին բնությանը, ներկայացված նկարների քանակն էլ պատահական չէր, ցուցահանդեսի օրը լրացավ լուսանկարչի 70-ամյակը։ Իսկապես այնպիսի գործանում, որ դեռ սերումներ պետք է անա, ոչ միայն է, ու անմահացնել պահերը, բնությունը, իսկ գեղեցկությունը տեսնել գեղեցկությունը, դա ամեն մարդու դեպքում է։ Սքանչելի նկարներ են, շատ տպավորված եմ նկարներով, չեմ էլ կասկացել երբեք, որ այսպիսի նկարներ պետք է լինեն, որովհետև գենետիկան իրենց հենց նկարիչներ են։ Եվ առիթից օգտվելով ես կուզենայի շնորհավորել նաև մեր Լյովայի 70-ամյակը և ցանկանալ, որ նա հետագայում էլ այսպիսի գեղեցիկ գործեր մեզ պարգևի։ Ուզում ես, որ եկող սերունդին ծանոթացնես այն մարդկանց հետ, ով ունի այս շնորհքը, այս լորուց ստացած, լորվա չնաշխարիք, այս բնությունից ստացած գեղեցիկը ներկայացնող մարդուն պետք է ճանաչեցնենք։ Լյովա Մանուկյանը ցուցահանդեսները ունեցել ինչպես հարազատ քաղաքում, այնպես էլ հանրապետությունում և դրա սահմաններից դուրս, ներկայացնելով լորվա հարուստ բնաշխարհի գողտրի կանգյունները։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, մոլորակ, Ալավերդի։ Հիմա կանանց բացառիկ միամսյակի շարունակություն Տրոյա Կրեդոյից, օրվա շնորհավորանքն ու օրվա գեղեցիկ սրի ներկայացուցիչը։ Խնդրեմ։ Հարգելի կանայք և աղջիկներ, մեր մայրեր ու քույրեր, շնորհավորում եմ ձեզ տոնական միամսյակի կապակցությամբ։ Բարձր գնահատելով հայ կնոջ դերը հայկական ընտանիքի պապանության գործում, ուզում եմ հատկապես ընդգծել գյուղական համայնքների մեր հայրենակցուհիների կարևորությունը։ Դուք ձեր փխրուն ու սերին երբեմն գրում եք շատ ավելի մեծ ծանրություն, ավելի մեծ պատասխանատվություն, ոչ միայն սերունդներ դաստիարակելու, այլ նաև օջախի գրական մարդ պահելու, սեր ու ջերմություն տալու։ Ձեր ձեռքերի ու դեմքի ամեն մի կնճիր պատվի ու խոնարհումի է արժանի։ Ցանկանում եմ, որ այսուհանդերձ ձեր զավակներից, թոռներից, սաներից ու մտերիմներից ստանաք փոխադարձ սեր, հարգանք ու գնահատանք։ Եղեք մեր կողքին, մեր կյանքը լցնելով արևի լույսով ու ջերմությամբ։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ, բախտելով առողջություն, երջանկություն և երկարակեցություն։ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյան։ Մասնագիտության պատմաբան 46 տարվա աշխատանքային փորձով Գոհար Սոլոյանը ներկայումս աշխատում է Տաշիրի երկրորդ դպրոցում։
Սիրված ուսուցչուհին ասում է, որ մի քանի դպրոցում է աշխատել ու գրեթե բոլոր աշակերտներին հիշում է դեմքով, անուններով ու մինչև անգամ գիտին նրանց առաջընթացի մասին։ Բազմաթիվ են այն աշակերտները, ովքեր այսօր դպրոցի տնորեն կամ մանկավարժ են դարձել։ Կինը խոստովանում է, ամենակարևոր առարկան հայոց պատմությունը դասավանդելը պատասխանատու գործ է։ Առաջին հերթին հենց պատմության ուսուցչուհին է պարտավոր հայրենասիրություն սերմանել հայրենիքից քիչ բան հասկացող աշակերտի մեջ։ Կինն այս գործը պատվով է կատարել, այդ մասին է վկայում նաև այն փաստը, որ Գոհար Սոլոյանը նախագահ Սերժ Սարգսյանի կողմից պարգևատրվել է Մովսես Խորենացի մեդալով։ Այս պատվին քիչ մարդիկ են արժանանում։ Գուցե մի քիչ էլ չափից դուրս պատասխանատվություն, որովհետև իսկապես շատ, եթե դա չլներ, ես դպրոցում այդքան երկար չէի դիմակայի, չէի աշխատի։ Այդ պատասխանատվությունը ինձ ստիպել է լուրջ վերաբերվել իմ գործին։ Մեծ պատասխանատվությամբ աշխատելու արդյունքները տեսանելի են եղել մշտապես։ Ռազմահայրենասիրական դաստիարակությունը կինը նախ և առաջ իր տղային է տվել։ Ուստի պատահական չէր նաև որդու ընտրությունը, ով զինվորական է դարձել։ Ներկայումս նրա աշակերտներից շատերը կանգնած են մեր սահմաններին, մեկն էլ դժբախտաբար վերջերս ընկավ թշնամու գնդակից։ Ուսուցչուհին պատմում է, որ երբ մտնում է դասասենյակ, շատ ծանր է գիտակցությունը, որ այն երեխան, որ շատ կարճ ժամանակ առաջ ժպտում էր ու աչքի էր ընկնում մեծ առաջադիմությամբ, այսօր այլևս չկա։ Բայց նաև հպարտ է, որ հերոս աշակերտներ է ունեցել։ Վիշտ ու կորստի ցավը թեև մշտապես հաղթողի դերում են, այնուամենայնիվ կյանքը շարունակվում է և հանուն այսօրվա աշակերտների, կինն իր մեջ ուժ է գտնում ու նույն պատասխանատվությամբ հայրենասիրություն սերմանում աշակերտների մեջ։ Գոհար Սոլոյանը իր կյանքն առանց դպրոցի չի պատկերացնում։ Նրա հիմնական ուրախությունը, մտորումներն ու ապրումները կապված են հենց դպրոցի հետ, իսկ գլխավորն այն է, որ սիրված է աշակերտների կողմից, որոնցից շատերը տասնյակ տարիներ անցել կապ են պահում սիրելի ուսուցչուհու հետ։ Վերջին տարիներին իմ բուհ ընդունվող աշակերտներ շատ եղան, հանրապետական անգամ օլիմպիադաներում հաղթողներ եղան, դա ինձ համար մեծ իրադարձություն էր։ Եվ հետո, որ դա ինչ-որ կառավարական ես գնահատականի արժանացա, թանգարան ստեղծեցի, կարողացա դպրոցում թանգարան ստեղծել։ Սիրելի ուսուցիչ, ձեզ տեսա ես նորից, բայց արդեն չեր մակաց ավելի, և գիտեմ, որ մեկն է այդ սպիտակ մազերից, եղել է իմ մեղքով երևի, կանանց տոների մասին։ Նախ լսում ենք Գոհար Սոլոյանի շնորհավորանքը, նա առաջին հերթին ցանկանում է շնորհավորել իր ոլորտի ներկայացուցիչներին։ Այսօր ես մտածում եմ բոլոր այն ուսուցիչների մասին, ովքեր դպրոցում են, դա շատ ծանր գործ է, հետն էլ ասեմ պատասխանատու Սփյուռքի մեր ուսուցիչները և Հայաստանի հայրենանվեր ազգանվեր գործ են անում։ Ես բոլորին շնորհավորում եմ, ցանկանում եմ առողջություն, մարդկային սովորական երջանկություն եմ ցանկանում իրենց, տոկունություն և ավելի շատ, ասենք, սեր ու նվիրվածություն իրենց շրջապատի համար։ Հետո շնորհավորանք նաև Դիանա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ վերջինիս ղեկավարած Տրոյա Կրեդոյի աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում կնոջը բաժին է հասնում Վարդանանց 116 կոտորակ 1 հասցեում գործող Կահույքի սրահի կողմից տրամադրված 20,000 դրամարժողությամբ կտրոնը։ Եվ ես խանվեմ, ուղեցեք ինձ նորից, ես հավերժ աշակերտ, աշակերտ ձեզ համար, հանդուրում եմ
Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 19-րդ օրը, առջևում է ևս 11 օր ու նույնքան անակնկալ։ Յուրօրինակ տեսականի անմեռանալի հանդիպման համար Գագոր Այսքանը այս թողարկման համար մնացեք հաղորդությամբ հաճելի կիրակնորյա երեկոյան մաղթում ցտեսություն